Ողջույն հարգելի ռադիոլսողներ, եթերում տեխնոդար հաղորդաշարի հերթական թողարկումն է, ստուդիայում Մարգարիտա Ղուշունցը։ Ռադիոլսող բարեկամներ, այս թողարկման անդրադարձել ենք նամակագրության մի համակարգի, որի գաղափարի հիմքում դրված են արագության և անվտանգության գաղտնիության սկզբունքները։ Այն գերարագ է, պարզ և ամբողջությամբ անվճար, հնարավոր է օգտագործել կապի բոլոր սարքավորումներով միաժամանակ։ Այն շատ արագ սինխրոնացվում է թե մոբայլ սարքավորումների, թե թաբլետների և թե համակարգիչների վրա։ Այս ամենը ամբողջացված է Telegram հավելվածում, և եթե դուք դեռևս գրանցված չեք Telegram-ում, բայց տարբեր տեղերից բարբերաբար լսում եք դրա մասին, և մինչև վերջ չեք հասկանում, թե ինչ է ի վերջո այն և ինչ առավելություններ ունի, ապա այս հաղորդումը ձեզ համար է։ Շարունակեք հետևել թողարկմանը, կլսեք զրույց IT մասնագետի հետ և կտեղեկանաք անցած շաբաթվա տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի և գիտության աշխարհի նորությունների մասին։ Այն, որ Telegram-ի օգնությամբ հնարավոր է ուղարկել նամակներ, լուսանկարներ, տեսանյութեր և ցանկացած ֆորմատի մինչև 1.5 գիգաբայթ ծավալ ունեցող ֆայլեր, և որ համակարգը հնարավորություն է տալիս ստեղծել մինչև 200 000 մասնակիցներով խմբեր, ալիքներ և հրապարակումներ անսահմանափակ մարդկանց համար, փաստում է նաև իմ զրուցակիցը, IT մասնագետ Արսեն Մանասյանը։ Ողջույն Արսեն, շնորհակալություն հրավերս ընդունելու համար։ Ինչ է Telegram-ը։ Telegram-ը հավելվածը, որը ստեղծվել է օգոստոսի 14-ին 2013 թվականին Նիկոլայ Դորովի և Պավել Դորովի կողմից, ՎԿ-ի հավելված ստեղծողները։ Telegram-ը մի քիչ տարբերվող է նրանով, որ ինքը իր մեջ այդ բազա դաննախ ավելի շատ ադմինիստրատիվնի դոստուպն են, ավելի շատ կարողություն են, ավելի շատ WhatsApp-ից, Facebook-ից, Viber-ից։ Անվտանգության առումով ինքը գաղտնիք չի, Одноклассники ВК-ի նման ինքը էլի ռուսականազեի կոմից, բայց որևէ միտեին ավելի գաղտնիակ, քան թե WhatsApp, Viber-ը, որովհետև այդքան էլ տարածված չի։ Հայաստանում վերջերս լայն տարածում գտել, իսկ Արցախում հլա չի տարածվել, քանի որ մարդիկ այն տիպի չգիտեն Telegram-ը, ոնց որ գիտեն WhatsApp-ը կամ Viber-ը, բայց Telegram-ից կարելի է ավելի շատ նյութ, ավելի շատ ձեզ օգտակար բաներ քաշել, քան WhatsApp-ից կամ Viber-ից։ Ինչպես կարող ենք օրինակ գրանցվել Telegram-ը։ Telegram-ը գրանցվելը ավելի հեշտ է, ցանկացած սոցկայք նշում եք համար կամ կարեք չնշեք համար, լոգինով գրանցվեք։ Փաստորեն պարս համակարգ է։ Պարս, շատ պարս համակարգ։ Զարմանալի է, պարս համակարգ է ու արցախցիները չեն օգտվում։ Արցախցիների մոդելը չի տարած, որ Одноклассники-ը տարածվելա, սաղ իմացել են։ Ժամանակի ընթացքում, եթե մարդիկ իմանան, որ տենց սոցկայք կա, տեից կարելի է լիքը բան քաշել, լիքը բան իմանալ, իրանք երևի կմտնեն Telegram-ը։ Մուսամեր հաղորդումից հետո սկսեն օգտագործել Telegram-ը։ Որպես մասնագետ, օրինակ, խորհուրդ կտաք ինչու հենց օգտվել Telegram-ի։ Առաջինը, որ ինքը շատ պարզ է, երկրորդը, որ լիքը նյութ կա, որ Google-ից օրինակ չես կարող գտնես, բայց Telegram-ից կարող ես գտնես, դա գրվելը, շփվելը ավելի շատ հեշտ է, քան WhatsApp-ում, Viber-ում։ Բիզնես ստեղծելու համար Telegram-ը կարողանում է մեծ ազդեցություն ունենալ, այսինքն իր մատուցած ծառայություններով օգնել մարդուն իր բիզնեսը կայացնել։ Ինչպես է դա կայանում, որ բոտեր այնտեղ։ Հա, բոտեր կան Telegram-ում, այսինքն մարդ, որ ստեղծում է, եթե ստեղծում է խումբ իր բիզնեսը տարածելու համար, ինչքան գիտեմ, վաճառում են ոտերը, իրանք աշխատում են ու մարդ ոչ մի բան չի անում, ուղակի ոտի վրա գրում ես կամ ինչ որ քեզ պետք է ուղարկում ես, ոտը քեզ ցույց է տալի, այսինչ ապրանքն է, այսքանն է, այսինչ այլ, մարդը չի աշխատում էլի, ոտը դա ռոբոտն է, էլ ինքը աշխատում է ծրագրով, թվերով, որը տալիս են կոմանդայի օրատուկ, որ ասում են էս ինչ բանը պետք է արվի, ինքը անում է։ Այդ էլ է փաստորեն ծրագիր։ Այդ էլ է ծրագիր, նախատեսված Telegram-ի մեջ, ինչքան գիտեմ 2018 թվականից համտել Telegram-ի մեջ։ Իսկ մեկ անձը կարող է ունենալ։ Մեկ անձը կարող է մեկից է ավելի շատ Telegram ունենալ։ Ալիքներ ունենալ։ Ալիք էլ կարող է ունենալ Samsung Android հեռախոսի վրա, երկու account բացել։ Երկու account WhatsApp-ի account-ի նման։ Երկու համարով account Telegram-ի, բայց գրուպա անսահմանափակ է, ինչքան գրուպա ուզում ես բացի, եթե կարենաս տարածես ու օգտագործես, քո համար ավելի լավ։ Ո՞վ ասեմ, ինքը ավելի լավ է WhatsApp-ից ու Viber-ով, նրանով, որ ինչը դուք քաշում եք, այսինքն դուք օգտագործում եք Viber կամ WhatsApp, ինչը դուք քաշում եք, գալիս է ձեր հեռախոսի մեջ ու զբաղեցնում է տեղ, Telegram-ը չի զբաղեցնում տեղ, ինքը պարունակում է իր մեջ, անսահմանափակ տեղակ ես տալի, ինչքան դու վիդեո ուզում ես քաշի, ինչքան նյութ ուզում ես քաշի, ինչքան մեդիա ֆայլ քեզ պետք է, դու քաշում ես, ինքը մտնում է Telegram-ի մեջ, դու չես մտնում հեռախոսիդ մեջ, մտնում ես քո account, նշված այդտեղ մտնում, որտեղից քաշել ես, ու այդ կամ վիդեո ես նայում կամ նույնիսկ եթե ինտերնետի հասանելիություն չկա, առանց ինտերնետի չէ, դու քաշում ես, ինքը առանց ինտերնետի մտնում ես ու նայում ես քո նյութ։ Շնորհակալություն Արսեն, եւս մեկ։ Շնորհակալություն Մարգարիտա։
Հարգելի ռադիոլսողներ, փաստացի Telegram-ը միավորում է SMS-ը եւ email-ը մեկ հարթակում, հնարավորություն տալով բավարարել նամակագրության թե բիզնեսի, թե անձնական պահանջմունքները։ Հավելվածը հնարավորություն է տալիս նաեւ կատարել երրորդ կողմից ամբողջությամբ պաշտպանված զանգեր։ Հիշեցնեմ, զրուցակիցս IT մասնագետ Արսեն Մանասյանն էր։ Իդեպ Telegram-ի ստեղծման գլխավոր նպատակներից մեկը, որի համար հենց շատերն այդքան սիրում են այս հավելվածը, դրա ապահովությունն է։ Այստեղ պրակտիկորեն անհնար է որևէ երկրորդ կողմի համար ստանալ հասանելիություն ձեր նամակներին։ Հենց այս հնարավորությունն է պատճառը, որ Telegram-ի հիմնադիրները հաճախ խնդիրներ են ունենում տարբեր երկրների ղեկավարությունների հետ, հրաժարվելով հատուկ ծառայություններին տրամադրել օգտվողների մասին տեղեկատվություն։ Ինչով է պայմանավորված այս անվտանգությունը։ Պատասխանի հիմքում ընկած է Telegram-ի ծրագրավորման ամենահանճարեղ մասը՝ օգտվողների գրառումները պահպանվում են կոդավորված տեսքով։ Դրանք իրենց սկզբնական տեսքով երևում են միայն գրառումը կատարողի եւ հասցեատիրոջ մոտ։ Այսինքն, եթե նույնիսկ փորձ կատարվի ուժով գրավել Telegram-ի սերվերները, հետաքրքրասերները կստանան միայն միլիարդավոր կոդեր, որոնք հնարավոր չէ ապակոդավորել։ Telegram-ի հիմնադիր Պավել Դուրովը նույնիսկ մրցույթ էր հայտարարել, հոստանալով $200,000 վճարել այն մարդուն, ով կկարողանա ապակոդավորել Telegram-ի կոդավորված նամակները։ Բազմաթիվ ծրագրավորողներ փորձեցին արագ հարստանալ, սակայն նրանցից ոչ ոքի չհաջողվեց ապակոդավորել նամակները։ Բացի այն, որ ձեր առօրյա նամակներն ապահովագրված են, Telegram-ն ունի նաև գաղտնի chat, secret chat հնարավորություն։ Նամակագրության այս տեսակը առանձնանում է նրանով, որ այն չի պահպանվում սերվերներում։ Ձեր նամակները հայտնվում են միայն հասցեատիրոջ մոտ, ով այդ պահին պետք է օնլայն լինի։ Գրառումներն ինքնավոչնչացվում են ձեր սահմանած ժամանակը լրանալուն պես։ Այստեղ գրառումները հնարավոր չէ forward անել, պատճենել զրուցակցի գրածը եւ նույնիսկ screenshot անել Android-ի ստանդարտ գործիքներով։ iOS-ով էկրանը նկարելու դեպքում զրուցակցին ուղարկվում է զգուշացում այդ մասին։ Telegram-ում չկա գովաստ եւ ինչպես խոստացել են հիմնադիրները, երբեք չի լինելու։ Ռադիոլսող բարեկամներ, սույն թվականի ապրիլի 24-ին Telegram-ը տարածել է պաշտոնական հաղորդագրություն այն մասին, որ հարթակի ամսական ակտիվ օգտվողների թիվը հասել է 400 միլիոնի։ Հայտարարության մեջ նաև նշված է, որ ամեն օր առնվազն 1.5 միլիոն նոր օգտվող է գրանցվում հարթակում։ Telegram-ը ամենաշատ ներբեռնվող սոցիալական մեդիա հավելվածն է մոտ 20 երկրում։ Այն մասին, թե ինչ է սպասվում առաջիկայում, Telegram-ի հայտարարության մեջ նշված է։ Վիդեոզանգերը 2020-ին շատ նման են 2013-ի նամակագրությանը։ Կան հավելվածներ, որոնք կամ անվտանգ են, կամ հեշտ կիրառելի, բայց ոչ երկուսը միասին։ Մենք ցանկանում ենք ուղղել դա եւ կենտրոնանում ենք 2020-ին ձեզ խմբային անվտանգ վիդեոզանգեր ներկայացնելու վրա։ Հիշեցնենք, որ վերջին անգամ Telegram-ն իր ակտիվ օգտվողների թվի մասին պաշտոնական տեղեկատվություն հրապարակել էր 2018 թվականի գարնանը՝ 200 միլիոն ամսական ակտիվ օգտվողներ։ Ինչ նորություններ կան տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում եւ գիտության աշխարհում վարքյաներ անց։ Pixart ընկերության եւ Հայաստանի ամերիկյան համասարանի համագործակցությամբ հիմնադրված արհեստական բանականության AUA Pixart Laboratorian գրանցում է առաջին արդյունքները։ Կողմերի համագործակցության շնորհիվ լաբորատորիայի 20 երիտասարդ շրջանավարտներից 15-ը հնարավորություն է ստացել գիտական գործունեություն ծավալել արհեստական բանականության ոլորտում։ Այն կարևոր քայլ է նաև Հայաստանի որպես գիտահետազոտական մեծ ներուժ ունեցող երկրի հնարավորություններն ու համբավը վերականգնելու գործընթացում։ AUA PixArt լաբորատորիայի ստեղծման հիմնական նպատակը Հայաստանը որպես արհեստական բանականության տարածաշրջանային կենտրոն զարգացնելն է, որի համար առաջնային է երկրում ոլորտի գիտահետազոտական լաբորատորիայի զարգացումը։ Այս լաբորատորիայի օգնությամբ մենք երիտասարդ հայ մասնագետներին տրամադրում ենք բարենպաստ պայմաններ արհեստական բանականության ոլորտում գիտությամբ զբաղվելու և ստացված հետազոտության արդյունքները կիրառելու համար։ Սա յուրօրինակ հնարավորություն է, որ հույս ունենք կոգնի երիտասարդ մասնագետներ ներգրավել գիտության ասպարես, նպաստելով մեր երկրի գիտության ներուժի վերականգնմանը, միաժամանակ նաև արդիականացնելով այն, նշում է Pixart ընկերության համահիմնադիր և տեխնիկական տնօրեն Արտավազդ Մեհրապյանը։
Pixart ընկերությունը կարևորելով այս ոլորտի զարգացումն ու միաժամանակ խրախուսելով գիտական հետազոտողներին, առաջադրել է նկարների մշակման ու օգտատերերի վարքի վերաբերյալ 10 արդիական գիտական թեմա եւ դրանց ուսումնասիրման համար 11 երիտասարդ գիտնականներին դրամաշնոր։ Եվս 4 ուսանող Հայաստանի Ամերիկյան համալսարանի գիտական ղեկավարի գլխավորությամբ կաշխատեն Հայաստանի Ամերիկյան համալսարանի կողմից սահմանված արհեստական բանականության ոլորտի գիտահետազոտական 2 այլ թեմաների վրա։ Նշենք, որ AUA PixArt լաբորատորիայի ընդունելությանը դիմել են 40 մասնակից, նրանցից 20-ը ընտրվել էին լաբորատորիայում արհեստական բանականության ինտենսիվ և խորացված ուսումնական ծրագրին մասնակցելու համար։ Շուրջ 3 ամիս տևող ծրագրի ընթացքում Ամերիկյան համալսարանի դասախոսներն իրականացրել են կրթական ծրագիր PixArt-ի արհեստական բանականության և մեքենայական ուսուցման մասնագետները, ստանձնելով գիտական ղեկավարի պարտականությունները, երիտասարդների հետ կիսվել են ոլորտի իրենց պրակտիկ փորձով։ Գիտական ղեկավարների հետ համագործակցությամբ ու ոլորտի կարիքներից ելնելով առաջ են քաշվել արդիական հիմնախնդիրներ, որոնց վերաբերյալ ուսումնասիրություններով էլ այժմ զբաղվում են ծրագրի 15 շրջանավարտ։ Հավելենք, որ PixArt ընկերությունը բացի արհեստական բանականության լաբորատորիայից կրթական բազմաթիվ ծրագրեր է իրականացնում Հայաստանում որակյալ մասնագետների պատրաստման համար։ Համավարակի օրերին զուգընթաց ընկերության Pix Academy-ն նաև տրամադրում է վիրտուալ դասընթացների հնարավորություն։ Google-ը ներկայացրել է լիցենզավորման նոր ծրագիր, որի միջոցով այն 3 երկրների պարբերականներին կվճարի բարձրորակ կոնտենտի համար։ Այս մասին գրված է ընկերության պաշտոնական բլոգում։ Որոնողական հսկան դեռևս պայմանագրեր է կնքել Գերմանիայի, Ավստրալիայի ու Բրազիլիայի պարբերականների հետ։ Հիմա ընկերությունը բանակցություններ է վարում նաև այլ պետությունների ընկերությունների հետ, սակայն մանրամասներ այդ մասին չի ներկայացրել։ Բացի կոնտենտի համար վճարից, Google-ը կվճարի նաև ընթերցողների հոդվածներին հասանելիություն ունենալու համար։ Խոսքն այն հոդվածների մասին է, որոնց հասանելիություն ունենալու համար պարտադիր բաժանորդագրություն է հարկավոր։ Սա թույլ կտա խմբագրություններին ավելի ընդլայնել իրենց լսարանը, ասված է հաղորդագրության մեջ։ Google-ի արտադրանքի կառավարման գծով փոխտնօրեն Brian Bender-ը The Wall Street Journal-ի հետ զրույցում հրաժարվել է կոնկրետ թվեր բարձրաձայնել։ Նրա խոսքով ամեն ինչ կախված է կոնտենտի տեսակից ու որակից։ Ծրագիրն առաջին հերթին կհայտնվի Google News և Discover հարթակներում։ Այն կթողարկեն այս տարվա վերջին։ Այս քայլով Google-ն ընդառաջ գնաց տարիներ շարունակ իր գլխին թափվող քննադատություններին։ Բանն այն է, որ տարիներ շարունակ խմբագրությունները քննադատում էին Google-ին ու Facebook-ին այն բանի համար, որ նրանք օգտագործում են ԶԼՄ-ների կոնտենտն ու չեն կիսվում գովազդի ստացած եկամուտով։ Նորվեգացի հնագետները պեղումներ է սկսել վիկինգների նավի հայտնաբերման վայրում, ինչպես հայտնում է The Local-ը, վերջին 100 տարում երկրում առաջին անգամ են որոշել փորել և գտնել վիկինգներին պատկանած նավը։ Նավը գետնի տակից դուրս բերելու համար անհրաժեշտ կլինի մոտ 5 ամիս։ Գիտնականների գնահատականներով նավը կառուցվել է մոտավորապես 733 թվականին։ Վերջին անգամ վիկինգների ժամանակաշրջանի նավն ամբողջությամբ հողից դուրս են բերել անցյալ դարի սկզբներին։ Նման հայտնագործություն ընդամենը 3 անգամ է արվել։ Ներկայիս 4-րդ նավը պատահաբար հայտնաբերվել է 2018 թվականին գյուղատնտեսական հողատարածքում։ Նավի գտնվելու վայրը պարզվել է հատուկ ռադարի օգնությամբ։ Նախնական պեղումները, որոնք արվել են անցյալ տարի, ցույց են տվել, որ 20 մետրանոց նավը, գտնվելով 0.5 մետր հաստությամբ հողի տակ, արագ քայքայվում է։ Մարդկությունը լուսնի և մարսի վրա չի կարող ապրել բարձր ճառագայթման և գալակտիկական ճառագայթահարման պատճառով։ Ռիանովստին ասել է Ռուսաստանի գիտությունների ակադեմիայի կենսաբժշկական խնդիրների ինստիտուտի տիեզերական թռիչքների ռադիացիոն անվտանգության բաժնի վարիչ Վյաչեսլավ Շուշակովը։ Ճառագայթման տեսանկյունից արեգակնային համակարգում բացի երկրից մարդկության կյանքի համար ոչ մի բարենպաստ տարածք չկա։ Երկիրը մեր տիեզերանավն է, մենք ունենք մթնոլորտ և մագնիսական դաշտ արևային բռնկումներից և գալակտիկական ճառագայթահարումից պաշտպանվելու համար, ասել է նա։ Նրա խոսքով լուսնի վրա ճառագայթման չափաբաժինը 400 անգամ գերազանցում է երկրի վրա առկա ճառագայթումներին։ Մարսի վրա ճառագայթման չափաբաժինը 1.5 անգամ քիչ է, քան լուսնի վրա, բայց եւ Մարսի եւ լուսնի վրա կա գալակտիկական տիեզերական ճառագայթում, որը վնասակար ազդեցություն ունի մարդու առողջության վրա, պարզաբանել է գիտնականը։
Այս հաղորդման համար նախատեսել ենք այսքանը հեղինակ եւ վարող Մարգարիտա Ղուշունց, հնչյունային ռեժիսոր Լյուդմիլա Ազատյան, մոնտաժը Նադեժդա Դուլուխանյանի, կհանդիպենք։